Քրիստոսը մեզ սովորեցրեց, որ ուրախությունը կախված չէ այն բաներից, որ կատարվում են մեր շուրջը, այլ այն բաներից, որ կատարվում են մեր ներսում։ Սիրելի բարեկամներ, սա շատ կարևոր է հասկանալ։ Իրական ուրախությունը դա Աստուծո արքայությունն է, որը մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, որ ձեր ներսում կա, դրսից երևալի տեսքով չի գալու, այլ ասեց ձեր ներսում կա։ Այս մասին կարող եք կարդալ Ղուկասի ավետարանի 18-րդ գլխի 21-րդ համարում։ Մենք պետք է միշտ մեր սեփական անձի ներսը նայենք, այնտեղ կշփորենք ուրախություն, երջանկություն գտնելու համար։ Եթե մարդը իր ներսում չգտավ, շուրջը ինչ էլ լինի, իրեն չի ուրախացնի։ Բայց եթե մարդը իր ներսում գտնի, ուրախանա դրանով, ապա դրսի ու շրջապատի հանգամանքներին արդեն լրիվ ուրիշ աչքով կնայի, թեկուզ նեղության մեջ էլ լինի, հույսը ամուր կլինի, հավատքը զորավոր կլինի, և նա կուրախանա իր տիրոջով, որովհետև նա կապրի Աստուծո արքայության մեջ։ Ուրեմն եկեք ամեն մեկս նայենք մեր սրտի ներսը, ցկտենք ուրախություն գտնել մեր ներսում, փնտրենք Աստուծո արքայությունը, և ճանապարհին մենք կգտնենք լիքը բաներ, որ խանգարում են մեզ՝ ագահություն, ատելություն, նախանձ և հազար մի տեսակի վատ բաներ, և կսկսենք դրանք մաքրել, հետո այդ մաքրելու մեջ կտեսնենք, թե ինչքան դժվար է այդ գործը, և կսկսենք այն ժամանակ իսկապես Քրիստոսին փնտրել ու նրա օգնությունը խնդրել, դրա համար է նա կորչվում աշխարհի փրկիչ, ու Քրիստոսի օգնությամբ մեր ներսում կբացահայտենք Աստուծո արքայությունը, իրական ուրախությունը։ Ուրախությունը կախված չէ այն բաներից, որ կատարվում են ձեր շուրջը, այլ այն բաներից, որ կատարվում են ձեր ներսում, ձեր մտքի մեջ, ձեր հիշողության մեջ։ Աստված ձեզ օրհնի ու բարի օր, սիրելի բարեկամներ։ Եթե այս ձայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ, կիսեք ձեր ընկերների հետ, բաժանորդագրվեք այս էջին առաջիկա հոգևոր զգրույցների համար, և Աստված օրհնի ձեզ ու բոլորիդ բարի օր։